միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանի գրասենյակից հերքել են լուրերը, թե Կիրակոսյանը պատրաստվում է հրաժարական տալ։ Գրասենյակից հայտնել են, որ նման որոշում այս պահին չկա, որևէ գործընթաց չի իրականացվում։ Գրասենյակը շարունակում է իրականացնել իր գործառույթները, ներկայացնել Հայաստանի Հանրապետության շահերը միջազգային իրավական ատյաններում։ Նշենք, որ Եղիշե Կիրակոսյանի հրաժարականի վերաբերյալ հրապարակումն արել է Վազգեն Գալստանյանի հետ փոխկապակցված սրբազան պայքար Telegram-յան ալիքը։ Կոտայքի մարզի Ծաղկաձոր քաղաքի նախկին Golden Palace հյուրանոցային համալիրի շուրջ պետական գույքի կառավարման կոմիտեի և Project Inter Invest ընկերության միջև կնքված պայմանագրի պարտավորություններն ամբողջությամբ կատարվել են։ Այս մասին հայտնել են պետական գույքի կառավարման կոմիտեից։ Ըստ ներդրումային ծրագրի գնորդը պետք է իրականացներ ստանձնած պարտավորությունները 2022-ից 2026 թվականների ընթացքում, մասնավորապես վճարեր 5 միլիարդ դրամ գույքի գնման համար, իրականացներ 4 միլիարդ 500 միլիոն դրամի ներդրումներ և ստեղծեր 100 նոր աշխատատեղ։ Project Inter Invest ընկերությունը պարտավորությունները կատարել է վաղաժամ, կետ կատարելով պայմանագրի բոլոր կետերը և վճարելով մնացորդային 3 միլիարդ դրամը 2024 թվականի հունիսին։ Նշված 5 միլիարդից շուրջ 1 միլիարդ 365 միլիոն դրամը տրվել է Ծաղկաձոր համայնքին։ Հիշեցնենք, 2022 թվականի մարտի 30-ին հյուրանոցային համալիրն օտարվել է մրցութային եղանակով։ Եվրոպական խորհրդարանի խմբակցությունների մի խումբ պատգամավորներ հանդես են եկել համատեղ հայտարարությամբ՝ պատասխան հայ-ֆրանսիական ռազմական համագործակցության վերաբերյալ Ադրբեջանի և Ռուսաստանի քննադատությունների բացասական արձագանքի և սպառնալիքների։ Պատգամավորները շեշտել են, որ մարտունակ և ժամանակակից զինտեխնիկայով սպառազինված բանակ ունենալը ցանկացած երկրի ինքնիշխան իրավունքն է։ Եվրոպական խորհրդարանի պատգամավորները նշել են, որ Ռուսաստանի և Ադրբեջանի ռեժիմների կողմից Հայաստանի հասցեին հնչեցված մեղադրանքները թե վերջինը հարավային Կովկասում հակամարտություն է հրահրում, եւս մեկ անգամ փաստում է, որ երկու երկրների միջև առկա է դավադրություն, որը դեռ 2023 թվականի սեպտեմբերին հանգեցրել էր Լեռնային Ղարաբաղի ավելի քան 140 000 հայերի էթնիկ ստմանը։ Պատգամավորները խստորեն դատապարտել են Բաքվի և Մոսկվայի պաշտոնական հայտարարությունները և կոչ արել եվրոպական հանձնաժողովին անհապաղ արձագանքել այս իրավիճակին։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը քվեարկությամբ ընդունել է Հայաստանի կողմից ստանձնած պարտավորությունների և հանձնառությունների կատարման մասին բանաձևը։ Վեհաժողովը բարձր է գնահատել ժողովրդավարական զարգացման ուղղված Հայաստանի շարունակական հանձնառությունը։ Բանաձևում ընդգծվել է, որ չնայած անվտանգային մարտահրավերներին և բարդ միջազգային միջավայրին, Հայաստանը շարունակում է բարեփոխումների հավակնոտ օրակարգը։ Վեհաժողովը բարձր է գնահատել նաև համակարգային կոռուպցիայի դեմ պայքարելու հարցում իշխանությունների ցուցաբերած վճռականությունը, ինչի վկայումն են նաև ոստիկանության ոլորտի փոխումները։ Իրանում տեղի են ունեցել նախագահական ընտրություններ, մասնակցել է 4 թեկնածու, արդյունքների վերաբերյալ դեռ տվյալներ չկան։ Հայաստանում Իրանի դեսպանատանը բացված ընտրատեղամասում երկրի դեսպանը լրագրողների հետ զրույցում արձագանքելով հարցին, թե ընտրությունները ինչպես կարող են ազդել Հայաստան-Իրան հարաբերությունների վրա, ընդգծել է, որ Իրանի քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ սկզբունքային է, ու այն կառավարությունները, որոնք գալիս են իշխանության, գործում են այդ քաղաքականության շրջանակներում։ Նա շեշտել է, որ Իրանը հարգում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը ու դեմ է միջազգայնորեն ճանաչված սահմանների, ինչպես նաև աշխարհակաղակական ցանկացած փոփոխության։ Դիվանագետը վստահեցրել է, այս սկզբունքային քաղաքականությունը երբեք չի փոխվի, անկախ նրանից, որ Իրանում և Հայաստանում կառավարություն կարող է փոխվել։ Անդրադառնալով հարցին, թե ինչ գործողությունների կարող է դիմել Իրանը, եթե Ադրբեջանն ագրեսիայի դիմի մասնավորապես Սյունիքի նկատմամբ, նա ասել է, որ եթե երկրները հայտարարում են խաղաղության ձգտելու մասին, սպառնալիքի լեզվով չպետք է խոսեն։ Ինչ վերաբերում է Հայաստանի հետ համագործակցության ձևին, ըստ դիվանագետի, դա կախված է Հայաստանի կառավարությունից։ Իրանը պատրաստակամություն է հայտնել գործակցել երկու երկրների շահերից բխող բոլոր ոլորտներում, նաև ռազմական։ Հիշեցնենք, որ Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսին մայիսի 19-ին աղետի զոհ դարձավ։ Ադրբեջանից վերադառնալիս նրա ինքնաթիռը կործանվել էր, որում եղել էին նաև արտաքին գործերի նախարարը և այլ պաշտոնյաներ։ Էբրահիմ Ռայիսին Իրանի նախագահի պաշտոնը զբաղեցնում էր 2021 թվականի օգոստոսից։ Ալիևը Բաքվում ընդունել է Ջեյմս Օ'Բրայենին, նահանգների պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնականի, ու Ադրբեջանի նախագահի հանդիպման ժամանակ քննարկվել է Ադրբեջանի և նահանգների միջև էներգետիկ համագործակցությունը։ Ջեյմս Օ'Բրայենն ընդգծել է տարածաշրջանային խաղաղության օրակարգի առաջմաղման նահանգների հանձնառությունը և այդ գործընթացին աջակցելու պատրաստակամությունը։ Հանդիպումից հետո հայտնի է դարձել, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հրամանագիր է ստորագրել Ադրբեջանի 6-րդ գումարման Միլի Մեջլիսը ցրելու և երկրում արտահերթ ընտրություններ նշանակելու մասին։ Ադրբեջանում արտահերթ ընտրությունները նշանակված են 2024 թվականի սեպտեմբերի 1-ին։ Նշենք, որ հունիսի 21-ին Ադրբեջանի Միլի Մեջլիսը պաշտոնապես դիմել էր երկրի նախագահ Իլհամ Ալիևին արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացման հարցով։
Հանրապետության տարածքում առաջիկայում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը որոշ մարզերում ցերեկային ժամերին աստիճանաբար կնվազի 5-6 աստիճանով։